Երբևէ երազել եք քայլել ամպերի մեջ։ Երկրագնդի վրա կա մի վայր, որտեղ գետինն անհետանում է, իսկ երկինքը դառնում է ձեր ոտքերի տակի հատակը։ Սա Բոլիվիայի Սալար դե Ույունին է, աշխարհի ամենամեծ աղի հարթավայրը։ Այն զբաղեցնում է ավելի քան 10,000 քառակուսի կիլոմետր տարածք, մի հսկայական անապատ, որը կազմված է միայն աղից։ Տարվա մեծ մասը սա ուղղակի անծայրածիր սպիտակ կեղև է։ Սակայն անձրևների սեզոնին տեղի է ունենում մի իսկական կախարդանք։ Ջրի բարակ շերտը նստում է հարթ մակերեսին և քանի որ ներքևի աղի շերտը կատարյալ հարթ է, ստեղծվում է մի հսկայական հայելի, որն այնքան մեծ է, որ երևում է նույնիսկ տիեզերքից։ Արտացոլանքն այնքան անթերի է, որ հորիզոնի գիծը պարզապես անհետանում է։ Սա ստեղծում է ուղեղը շփոթեցնող օպտիկական պատրանք, մեքենաները կարծես լողում են անհայտության մեջ, իսկ մարդիկ քայլում են օդում։ Լուսանկարիչներն այս վայրն անվանում են սահման երկնքի և երկրի միջև։ Բայց զգույշ եղեք։ Այստեղ արևի արտացոլանքն այնքան պայծառ է, որ առանց հատուկ արևային ակնոցների շողշողուն լույսը կարող է ժամանակավոր կուրություն առաջացնել։ Սա մի վայր է, որը նման է այլ մոլորակի, այլ իրականության։ Իսկ դուք կցանկանայի՞ք լինել մի վայրում, որտեղ երկինքն ու երկիրը միաձուլվում են։ Ո՞ւմ հետ կգնայիք այնտեղ։ Նշեք նրան մեկնաբանություններում։